ուսուցումով վերագրական ֆիլմերի միջոցով նախաձեռնությունը, որը հանդիսանում է մարդը կարիքի մեջ հասարակական կազմակերպությանը, Հայաստանում եւ Վրաստանում միաժամանակ իրականացվում է 2012 թվականից։ Համագործակցում ենք ծրագրի շրջանակներում պետական կրթական կառույցների, ինչպես ազգային կրթության ազգային ինստիտուտի հետ եւ ՀՀ կրթության գիտության նախարարության հետ։ Դասալսումներից շատ բան ստացանք մենք, իսկապես շատ բան, երբ զգում էինք երեխաների անկեղծ քննադատությունը, մտահոգությունը, որոնք այդ թեմաները, ֆիլմերը, որոնք շատ բաներ մշակեցին երեխաների մեջ, մեծերս զգալով այդ բոլորը, զգացինք, որ իսկապես ձևավորում են քաղաքացիական հասարակություն։ Մեր համայնքում խնդիր է աղբահանություններ, քանի որ համայնքում չէր կատարվում աղբահանություն եւ աղբնետում էին մոտակա ձորը։ Մեր աշակերտները բարձացեցին այդ հիմնախնդիրը համայնքապետինը, ասեց, որ համայնքում անհնար է կատարվի աղբահանություն եւ մենք փորձեցինք մեր միջոցներով լուծել խնդիրը։ Տեղադրեցին կոմպոստ, որտեղ լուծում ենք դպրոցի աղբը եւ այնուհետեւ այն կօգտագործենք որպես բարարտանյութ եւ համայնքապետը խոստացավ, որ եթե մեր ծրագիրը հաջողությամբ հստակվի, բոլոր համայնքի շրջակայքում կտեղադրեն կոմպոստ։ Նախագիծը կարևոր է այնքանով, որ այն տեսականը դարձնում է տեսանելի, նյութերը տեսողական են, այսպես ասած ֆիլմերի միջոցով երկու նպատակ հետապնդելով, տրամադրելով գիտելիք եւ միաժամանակ վարքագծի փոփոխություն խթանելով փորձում ենք ակտիվ քաղաքացի ձևավորել, որոնք որ հետաքրքրված կլինեն եւ մտահոգ կլինեն մեր համայնքի խնդիրներով։ Էկոակումբի շրջանակներում մենք մասնակցեցինք այս մրցույթին, նկարահանեցինք մեր ֆիլմը, որը մասնակցեց այս մրցույթին եւ տեղ գրավեցինք։ Ֆիլմում ներկայացված է համայնքային հիմնախնդիրը, որը մրցույթի խորագիրն էր։ Համայնքային խնդրի շրջանակներում լուսաբանեցինք աղբերի եւ աղբի վառումը, որը լուրջ հիմնախնդիր է հասարակության համար, քանի որ աճող գլոբալացման պայմաններում երկիր մոլորակը հենց այդ խնդրում է գտնվում ծանրագույն վիճակում։ Պետք է աշխատենք, որպեսզի նման խնդիրները վերանան եւ աշխատենք մեր մոլորակը ավելի կանաչապատենք եւ գնանք դեպի բարին, դեպի լավը։ Դասերը, որոնք անց են կացվում այդ մեթոդով, բավականին հետաքրքիր են եւ աշակերտներին խթանում են գործելու, այսինքն քայլեր ձեռնարկելու ֆիլմերում արծարծված թեմաների եւ տեղական խնդիրների միջև զուգահեռականներ անցկացնելու, այնուհետեւ աշակերտների միջոցով փորձելու որոշակի նախաձեռնություններով նպաստել այդ խնդիրների լուծմանը։ Քանի որ մեր շրջանում այդ գետերի աղտոտման խնդիրը բավականին մեծ էր, մենք որոշեցինք հենց այդ հիմնախնդիրը ներկայացնել իր լուծումներով եւ կարծում եմ ստացվեց փոքր, մեր սպասվածի չափով չէ, բայց մի փոքր ստացվեց, քանի որ երեխաները շատ են սիրում համացանցում երկար ժամանակ անցկացնել, հատկապես հիմա, եւ մտածեցի, որ այդ նույն դաշտը, այդ նույն թեմաները ես իրականացնեմ համացանց կիբեր հարցակումներ, կիբեր վտանգներ, եւ երեխաներին շատ դուր եկավ։ Տեսահերիզում ունենք ընդամենը 1 տեղական արտադրության ֆիլմ, դա Նորատուսի Արևորդի Էկոակումբի կողմից նկարահանված Սոս Սևան ֆիլմն է, որի դիտումները բավականին հետաքրքիր են անցնում, նախառաջինը, որ այն միակ տեղական ֆիլմն է մեր ֆիլմադարանում ընդգրկված, եւ երկրորդը, որ այն շատ հարազատ է եւ ընդհանուր համապետական խնդիր է իրենից ներկայացնում, որից հետո երեխաները բավականին ոգևորությամբ փորձում են նպաստել բնապահպանությանը, ջրային ռեսուրսների խնայողությանը, որոշակի ակցիաներ կազմակերպելով, նպաստելով դիմում նամակներ հղել համայնքի ղեկավարներին, նրանցից պահանջել աղբամաններ տեղադրել որոշակի տարածքներում, եւ ասեմ, որ ունենք հետաքրքիր փորձեր, որոնք որ մեծ արդյունքներ են արձանագրել։ Մենք պետք է հասնենք նրան, արկեստա դեռ սկիզբն է, կարծում եմ, հասնենք նրան, որ երեխան եթե ուզում է ընտանիքի արտագաղթի ճանապարհը բռնի, իրան թվում է, թե ուրիշ տեղ ամեն ինչ հեշտությամբ է իրեն տրվում, սա նաեւ նպաստում է, որ երեխան հասկանա, որ ոչ մի տեղ, ոչ մի բան հեշտությամբ չի տրվում։ Ի վերջո սա իմ երկիրն է, ես եմ նրա տերը եւ պարտավոր եմ պահպանել այն։